Առողջապահության պետական լիազոր մարմինը առաջիկայում ունի ծրագիր վերանայելու անվճար դրվող դեղերի ցանկը, հաշվի առնելով շուկայի նոր ավելի էֆեկտիվ դեղամիջոցների առկայությունը, միջնաժամկետ ծրագրերի ծախսերը եւ ամենակարևորը քաղաքացիների կողմից դիմում խնդրանքների բարձրաձայն։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան։ Ես իմ զեկույցում էլ ներկայացրեցի, որ դեղորայքային ապահովման մասով 2021 թվականին բավականին վերանայումներ են արվել, ինչպես հիմնական դեղերի ցանկում, այնպես էլ ընդհանուր առմամբ մեր նոր շահառուներ ընդգրկելու մոտեցման մեջ, եւ այդ դեղերի ցանկը ունի օրենսդրությամբ սահմանված պահանջ, թե ինչ ժամկետներում է վերանայվում։ 2 տարին մեկ մենք թարմացնում ենք այդ դեղերի ցանկը, հաշվի առնելով նաեւ նոր համակցված ժամանակակից սերնդի դեղամիջոցներ, եւ պետք է ասեմ, որ 1 տարի առաջ վերանայման արդյունքում բավականին նոր դեղամիջոցներ են ընդգրկվել, եւ դրա հաշվին դիմելյություն և այս ծրագրի կատարողականը կտրուկ փոփոխվել է։ Եվ եթե տարիներ առաջ այս ծրագրի կատարողականը բավականին ցածր էր և ամբողջական այսպես բյուջեն չէր սպառվում, որովհետև ներառված դեղերը ոչ շատ օգտագործվելիք էին, ավելի հին սերնդի դեղամիջոցներ էին, ապա այս փոփոխությունների արդյունքում մենք 21 թվականին ամբողջությամբ սպառել ենք բյուջեն եւ անգամ հավելյալ միջոցներ ենք տրամադրել պոլիկլինիկաներին, ամբուլատորիաներին հավելյալ դեղամիջոցներ ձեռք բերելու համար։ Իհարկե, քրոնիկ հիվանդություններով մեր քաղաքացիների դեղորայքային ապահովումը ամբողջական մեր օրակարգային հարց է, եւ մենք ամեն տարի պիտի շարունակ մեծացնենք այս փաթեթը հասանելի, որովհետև գիտենք, որ ճիշտ ժամանակին քրոնիկ հիվանդությունների պարագայում դեղորայքի ընդունումը բերում է նաև սուր վիճակներից խուսափում, բերում է նաև ստացիոնար մաճակալների օգտագործման նվազեցում, եւ այս ուղղությամբ նաև ասեմ, որ մեր համապարփակ ապահովագրության գծագրվելիք փաթեթի մեջ դեղորայքային ապահովությունը շատ մեծ մաս է կազմելու։